Ողջույն բոլորին, ես էքստրասենս Վան Հարությունյանն եմ, այսօր արդեն երրորդ օրն է, որ տարածքի հետ աշխատում եմ, շրջում եմ եւ ընդհանուր թեման իմ համար հասկանալի է վարկածը, շրջել եմ ամբողջ գյուղի երկայնքով, հիմնականում ոտքով, մեքենայով նաև շրջել եմ հարակից տարածքներում, կողքի գյուղերում, եւ շատ բաներ են ինձ համար պարզվել արդեն իսկ հետագայում արդեն կպարզեմ ինչ է եղել այս դեպքի վերաբերյալ մի քանի տեսակ տեղափոխություններ է եղել անձի հետ կապված մնացածով կկիսվեմ սենց չակերտավոր եմ խոսում չեմ կարող ավել բան ձեզ ասել կամ ձեր հետ կիսվել Աշխատել եմ երեխայի շորի իրերի օգնությամբ, աշխատել եմ տարբեր տարոների օգնությամբ, աշխատել եմ էքստրասենսոր տարբեր գործիքների օգնությամբ, աշխատել եմ աստրոլոգիայով, աշխատել եմ իմ սեփական զգայարանների հոգիների ուշող օգնության միջոցով եւ ընդհանուր արդեն ուսումնասիրելով տեղանքը ինձ վատ զգալով, չգիտեմ, առողջապես այն որ ստրեսի բանով ֆոնով, այն որ ամեն ինչ մի կողմ դրել եմ եւ կարծել եմ արդեն հասկանամ 1-ից մինչեւ 10-ը ինչը ոնց եւ արդեն վերջնական այդ ինֆորմացիայով հարազատների հետ կկիսվեմ կարևոր թեմայով Մարիսյունը շատ էական ու օգտակար առաջարկ է արել բայց չի կարելի երեխային սպուտնիկով գտնել այս հարցը շատերդ եք բարձրաձայնում ու շատ ճիշտ է որ հարցնում եք Ես կպատասխանեմ ոչ որպես քննիչ, ոչ իրավաբան, այլ որպես մայր, քաղաքացի, անհանգիստ մարդ։ Այո, հնարավոր է Արբանյակով տեսնել, բայց միայն այն դեպքում, երբ երեխայի մոտ կա ազդանշան արձակող սարք, սմարթֆոն, խելացի ժամացույց կամ հատուկ GPS սարք, որն այդ պահին միացված է։ Իսկ եթե չկա, Արբանյակը մարդուն չի հիշեցնում։ Դա ֆիլմ չի, դա տեխնիկապես գրեթե անհնար է։ Բարձր լուծաչափով արբանյակային նկարները չեն ստացվում միանգամից։ Դրանք պահանջում են միջազգային համաձայնություն, տեխնիկական ռեսուրսներ, եւ նույնիսկ այդ դեպքում կարող են ուշանալ ժամերով ու օրերով։ Իսկ մենք փնտրում ենք երեխայի հիմա այստեղ ու անմիջապես։ Ու քանի դեռ սարք չկա ու պայմաններ չկան, մեր ամենակարևոր զենքը մնում է հանրային ճնշումը, ժամանակի կշռադատված օգտագործումը, համախմբված խելացի որոնումը, միմյանց ականջ տնելը, լսերն ու հավատալը։ Պահանջում ենք, որ գտնեն անհապաղ, ոչ թե վաղը, այժմ, որովհետև դա կարող է պատահել ցանկացածի երեխայի հետ։ Ու այդ ցավը չի ճանաչում հասցեներ, ազգեր, պաշտոններ։ Շնորհակալություն բոլոր որոնողներին, բոլոր կամավորներին, բոլոր սրտացավներին։ Աստված տա, ամեն ինչ լավ ավարտվի։ Բայց մինչև այդ, մենք բոլորս ենք այս երեխայի ձայնը, չլռենք։ Դեպքը տեղի է ունեցել առավոտյան Երեխայի հայրը եւ պապիկը նշված մեքենաների մոտ աշխատելիս են եղել, երբ երեխաներին ուղարկել են տուն, սակայն պարզ է դարձել, որ փոքրիկներից միայն մեկն է հասել տուն,